Ania վերակներում վերսկսվել են պեղումները եւ վերականգնման աշխատանքները։ Ներգրաված են միայն թուրք մասնագետները։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, որ հուշարձաններն են հետազոտվելու եւ վերականգնվելու։ Այս ռեստավրացիոն եւ պեղումների աշխատանքները սկսվել են անձամբ նախագահ Էրդողանի հանձնարարականով եւ հայտնի է, որ աշխատանքներին ներգրաված են 35 թուրք մասնագետներ, թուրքական 12 գիտական եւ ուսումնական կենտրոններ ներկայացնող։ Մինչ այդ նույնպես վերանորոգման այդպիսի աշխատանքներ իրականացվել էին, սակայն սառեցված էին։ UNESCO-ն դեռ տարիներ առաջ Թուրքիայից հայտ էր ստացել Անիի հուշարձանները համամարտկային ժառանգության հուշարձանների ցանկում ներգրավելու եւ որպես նախապայման պահանջել էր, որ Թուրքիան ինքնուրույն սեփական ռեսուրսներով վերանկանգնի գոնե այն հուշարձանները, որոնք անհապաղ վերականգնելու անհրաժեշտություն են նկատում, քանի որ փլուզման վտանգի ներքա առջև են հայտնվել, եւ հատկանշական է, որ Թուրքիան այդ աշխատանքները սկսել է Մանուչերի մսկիթը վերականգնելուց, այսինքն Անի միակ մսկիթը վերականգնելուց, որը բոլորովին խնդիր չուներ վերականգնելու, քանի որ բավական թարմ եւ լավ վիճակում էր ի տարբերություն տասնյակ հայկական եկեղեցիների, որոնք պարզապես փլուզման վտանգի առջև են։ Ի դեպ հիշեցնեմ, որ Մանուչերի մսկիթը ժամանակին կառուցվել էր հայոց արքա Գագիկի կողմից, ոչ թե որպես հոգևոր, այլ աշխարհիկ կառույց։ Պատմաբանները վստահորեն պնդում են, որ այդ շենքը գործել է որպես մաքսատուն, եւ տասնամյակներ անց միայն Սելջուկների գրավումից հետո նրանք վերակառուցել էին շենքը, մինարետ էին կառուցել այնտեղ եւ սկսել օգտագործել որպես մսկիթ, ընդ որում մինարետի քարի գույնը անգամ տարբերվում է, ինչը հաստատում է, որ այն որպես մսկիթ սկսել է գործել շատ ավելի ուշ։ Այսինքն Թուրքիայի մշակույթի նախարարությունը առաջնահերթ որպես այդ ցուցակում, ուրեմն հիշատակում է, նշել է շինություններ, որոնք բոլորովին էլ դրա անհրաժեշտությունը չունեն, մասնավորապես Կարսի նահանգապետը դեռ տարիներ առաջ լրագրողների հետ զրույցում, ասես ասած, Բեռնից թռցրել էր, որ առաջնահերթ պլաններում են մեջբերում են Մուրադիե Բաղնիքի, Քարավանսարայի եւ քաղաքի ամրոցի Պարիսպի վերականգնումը, այսինքն բոլոր այն շինությունների, որոնք հայկական եկեղեցի չեն եւ որոնց ծագումը հնարավոր է ներկայացնել որպես ոչ հայկական։ Եվ այս տեղեկությունները ըստ էության հաստատվում են, քանի որ այժմ այդ պեղումների եւ վերանորոգման աշխատանքները ղեկավարող Մուհամմեդ Արսլանը լրագրողներին ասել է, որ պեղումները իրականացվելու են, մեջբերում եմ կրկին, Սելջուկների ժամանակաշրջանի շուկայում, Սելջուկների առանձնատաների տարածքում, Սելջուկների Բաղնիքում եւ գերեզմանատան տարածքում, այսինքն կրկին բոլոր այն տարածքներում, որոնք հնարավոր է ներկայացնել որպես ոչ հայկական։ Եվ ակնհայտ է դառնում, որ այս բոլոր աշխատանքների նպատակը միայն մեկն է՝ ապացուցել, որ Անին հայկական քաղաք չէ։ Առաջին, որ խոսում ենք Անիի մասին, հիշում ենք Մայր տաճարը, արդյոք այն վերականգնելու ծրագիր կա։ Դեռևս 2012 թվականին հուշարձանների պահպանության միջազգային խորհրդի գլխավոր ասամբլեան կոչով դիմել էր Թուրքիայի իշխանություններին անհապաղ վերականգնել Մայր տաճարն ու ամենափրկիչ եկեղեցին, քանի որ փլուզման իրական վտանգ կա։ Թուրքական թուրք մասնագետները ամրացրել էին այդ ուրեմն եկեղեցիները պարզապես, որ վերջնականապես չփլուզվեն, եւ իսկապես կա ծրագիր արդեն հիմնովին դրանք վերանորոգելու, բայց այստեղ նաեւ կա վտանգ եւ մտահոգվելու առիթ։ Բանն այն է, որ թուրք ազգայնականները Մայր տաճարը Անի իրենց սրբավայրն են համարում եւ որպես մսկիթ են այն դիտարկում։ Բանն այն է, որ 11-րդ դարում, երբ քաղաքը գրավել էր Արփարսան Սելջուկ Սուլթանը, նա այնտեղ իր առաջին նամազն էր անցկացրել, որը ներկայիս Թուրքիայի տարածքում Սելջուկների առած առաջին նամազն է եղել, եւ համարում են, որ դա առաջ, քանի որ առաջին տեղն է, ուր նամազը իրականացվել, դա սրբություն է եւ որպես մսկիթ պետք է գործի։ Թուրքիայի ազգայնական շարժման առաջնորդները ահա այդպիսի հստակ պահանջով ժամանակին դիմել էին երկրի իշխանություններին եւ տարիներ առաջ զանգվածային այդպիսի ռոպագանդիստական միջոցառում էին անցկացրել, ուրբաթորիա զանգվածային նամազ
ani mai tăcăru. Եվ մտավախություն կա, որ այդ վերանորոգման աշխատանքները կօգտագործվեն մայր տաճարի արտաքին տեսքում, ինչ-որ արհեստական, մահմեդական էլեմենտներ տարրեր առաջացնելու և որպիսի կարողանան նույնպես ապացուցել, որ մայր տաճարը որպես մզկիթ է գործել. Մամեկ այլ հարց, արդյոք Թուրքիայի մշակույթի նախարարությունը անին ճանաչում է որպես հայոց մայրաքաղաք։ Վերջին տարիների ընթացքում եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական թուրք աղբյուրները փորձում են ընդհանրապես չհիշատակել, մոռանալ այն մասին, որ անգամ հայկական ինչ որ տարր եղել է անիում։ Այդ իմաստով հատկանշական է թուրքական Անադոլու պետական գործակալության վերջին հաղորդագրությունները այս պեղումների վերաբերյալ, որում ընդհանրապես չի էլ հիշատակվում հայ բառը։ Մեջբերեմ պարզապես հատված Անադոլուի հաղորդագրությունից, այնտեղ ասվում է, որ անի տաճարում հայտնաբերվել են, մեջբերում եմ, 11-12-րդ դարերի իսլամական ճարտարապետության նմուշներ։ Անիում 23 տարբեր քաղաքակրթությունների ներկայացուցիչներ են ապրել։ Անին վերապրել է բյուզանդացիների, պարսիկ սասանյանների, քուրդ շեդայինյանների, վրաց աթաբեկների, թուրք սելջուկների, կարակոյունլու և ակկոյունլու ցեղերի, ոսմանյան և ռուսական կայսրությունների իշխանությունը։ Եվ ոչ մի հիշատակում այն մասին, որ անին հայերի կողմից հիմնադրված քաղաք է եղել և որ հայոց պետության մայրաքաղաք է եղել։ Ենթադրում եմ, որ այն ինչ տեղի է ունենում անիում, ծառայելու է զբոսաշրջությանը։ Նաև այդ նպատակն են հետապնդում, այդ աշխատանքները ղեկավարող Մուհամեդ Արսլանը հայտարել է, որ այդ պեղումների և վերանորոգման աշխատանքների արդյունքում կշահի նաև զբոսաշրջային ոլորտը։ Այժմ տարին մոտավորապես 60,000 զբոսաշրջիկ է այցելում անի և նպատակ կա հասցնելու զբոսաշրջիկների թիվը մինչև 200,000։ Եթե ամեն զբոսաշրջիկ մոտ $100 թողնի այնտեղ, տարեկան $20 միլիոն կշահի նահանգի զբոսաշրջային ոլորտը։ Ընդ որում հետաքրքիր է, որ վերջին տարիների ընթացքում իշխանությունները թանկացնում են անի այդ քաղաք այցելելու տոմսը, եթե մինչ այդ նա 5 լիրա է արժեցել, այժմ արդեն 10 լիրա արժի։ Շնորհակալություն, Արտյոմ։